Ja vam ne. Ես նոր օրտալը, հա, իրոք ես ընդհանրապես մտածում եմ մի իրավաբանական հաղորդաշարի մասին, որը կլինի, բայց դեռևս իմ գլխի մեջ կա, ինչպես առողջապահության մոտապես այն ֆորմատով, սա բայց խոստում հանկարծ չնտեք, որտեղ չգիտեմ կստացվի թե չէ, այն ֆորմատով, որ մենք ունենք շատ հեռուստաընկերություն ապրիլ առողջ, հա, որ առողջապահությանը նվիրված, այդպիսի մի ֆորմատով, եթե օգնենք մենք մի հատ իրավաբանական հաղորդաշար ունենանք, որը ոնց որ առողջության է, հա, աչքը ցավում է ինչ անում, քիթը ցավում է լիպ ինչ է, ատամը ինչ է լինում եւ այլ եւ այլ, այդպես էլ ասենք, հա, այս իրավունքի դեպքում ոնց ես անում գնալ, ասում եմ, այդ գաղափարը վատը չի եւ այս տարվա ընթացքում, այսինքն այս առաջի ծիլերը կան, այսինքն դա նշանակում է, որ կարելի է հավաքել եւ այլն։ Շնորհակալություն։